Հայաստանի ազգային հավաքականը Վազգեն Սարգսյանի անվան հանրապետական ստադիոնում ընկերական հանդիպում անցկացրել Չեռնոգորիայի թիմի հետ։ Իսպանացի Խոակին Կապարոսի գլխավորած թիմն առավելության հասավ նվազագույն հաշվով։ 19-րդ րոպեին աչքին կավ լեհական Պոգոնի կիսապաշտպան Վահան Միջախչյանը, որին գոլային փոխանցում կատարեց Ուրարտուի կիսապաշտպան Էրիկ Վարդանյանը։ 83-րդ րոպեին հեռացվեց Հայաստանի հավաքականի նորեկ ԲԿՄ-ի 19-ամյա պաշտպան Ստեփան Մկրտչյանը։ Թիմերը նախկինում հանդիպել են երկու անգամ 2018 թվականի աշխարհի առաջնության ընտրական փուլում։ Հայաստանի թիմը Չեռնոգորիայում պարտվել էր 1-4 հաշվով, Երևանում հաղթել 3-2 հաշվով։ Մարտի 19-ին Հայաստանի հավաքականը Օսլոյում ընկերական հանդիպում կանցկացնի Նորվեգիայի թիմի հետ։ Ֆուտբոլի Հայաստանի ազգային հավաքականի երկրպագունները հանրապետական ստադիոնում թիմի նախին խաղացող իտալական Ռոմայի կիսապաշտպան Հենրիխ Մխիթարյանին նվիրված պաստառ են պարզել հպարտ են ու շնորհակալ գրությամբ։ Հանրապետական ստադիոնը գրեթե դատարկ էր, հանդիսատեսի շարքերը կիսով չափ զբաղեցրել էին միայն Հայաստանի ազգային հավաքականի ՖԱՎ և Red Eagle շարժումների ներկայացուցիչները։ Ֆուտբոլի Պորտուգալիայի, Հյուսիսային Մակեդոնիայի և Ուելսի հավաքականները դուրս եկան աշխարհի առաջնության ընտրական փուլի պլեյ-օֆի եզրափակիչ։ Պորտուգալացիները 2-1 հաշվով պարտության մատնեցին Թուրքիայի թիմին և եզրափակիչում կմրցեն Հյուսիսային Մակեդոնիայի հետ, որը նվազագույն հաշվով հաղթեց Եվրոպայի չեմպիոն Իտալիայի հավաքականին։ Ուելսի հավաքականի կիսաեզրափակիչում խաղաց Ավստրիայի թիմի հետ և հաղթանակ տարավ 2-1 հաշվով։ Ռեալի կիսապաշտպան Գարեթ Բեյլի դուբլի շնորհիվ եզրափակիչում Ուելսի թիմը կմրցի Շոտլանդիա-Ուկրաինա զույգի հաղթողի հետ։ Ուկրաինայում պատերազմի պատճառով այդ հանդիպումը հետաձգվել է և կանցկացվի հունիսին։ Ֆուտբոլի Շվեդիայի հավաքականը դուրս եկավ աշխարհի առաջնության ընտրական փուլի պլեյ-օֆի եզրափակիչ։ Տնային խաղում Շվեդիան մրցեց Չեխերի հետ և առավելության հասավ լրացուցիչ ժամանակում 1-0։ Հիմնական ժամանակն ավարտվել էր ոչ-ոքի 0-0։ Շվեդիայի հաղթական գոլը 110-րդ րոպեին խփեց Սաուդյան Արաբիայի Ալի Տիֆակ թիմում հանդես եկող կիսապաշտպան Ռոբին Կուայսոնը։ Պլեյ-օֆի եզրափակիչում Շվեդիայի մրցակիցը կլինի Լեհաստանի թիմը, որն առանց պայքարի դուրս է եկել եզրափակիչ։ Լեհերի մրցակիցը պետք է լիներ Ռուսաստանի հավաքականը, սակայն Ուկրաինայում Ռուսաստանի զինված ուժերի ռազմական գործողությունների պատճառով Ռուսաստանի բոլոր հավաքականներն ու ակումբային թիմերը որակազրկվել են։ Ֆուտբոլի Իտալիայի հավաքականը պատմության մեջ առաջին անգամ աշխարհի առաջնության եզրափակիչ մրցաշարը բաց կթողնի երկրորդ անգամ անընդմեջ։ Ընտրական փուլի պլեյ-օֆի կիսաեզրափակիչում Ռոբերտո Մանչինի գլխավորած թիմը Պալերմոյում ընդունեց Հյուսիսային Մակեդոնիայի հավաքականի և պարտություն կրեց նվազագույն հաշվով, ավելացված երկրորդ րոպեին բաց թողած գոլի հետևանքով։ 2017-ին Իտալիան անցումային հանդիպումներում պարտվել էր Շվեդիայի հավաքականին, չնվաճելով 2018 թվականին Ռուսաստանում անցկացված աշխարհի առաջնության ուղեգիր։